Արտակ Գրիգորյանն է կենտրոնում գնդակով։ Դաշյան շատ մոտ են խաղում ֆուտբոլիստները մրցակցին եւ ոչ մի հնարավորություն չեն տալիս ազատ գործելու։ Նարեկ Բեգլարյան լավ փոխանցում է Դաշյան, տանում է գնդակը եւ արշիվը բացված է 1-0։ Գերազանց գոլի հեղինակ են դառնում Գանձասարի ֆուտբոլիստները, ուղղակի շատ լավ նկատեցին ու խաղարկեցին գնդակը։ Սևադա Արզումանյանը ընդունում է շնորհավորանքները, իսկապես հրաշալի գործեցին եւ Արտակ Դաշյանը 5-րդ գնդակն է խփում այս մրցաշրջանում, բացահայտ առաջատար ռմբարկուների պայքարում 3 խաղում 5 գնդակ։ Երազանց խաղարկեցին ուղղակի, տեսեք կրկնապատկերը, Նարեկ Բեգլար Սապաշտպան Ջորջ Օդյամբոն տեղափոխվեց Երևանի ուլիս, իսկ 3 հայ ֆուտբոլիստը իր նորամուտը նշեց ուլիսի կազմում։ Նրա փոխարեն Սերժ Դեբլենը եւ ինչպիսի գեղեցիկ գոլի հեղինակ է դառնում Արտակ Դաշյանը։ Ինչպիսի գեղեցիկ գոլի, ուգանայինից հուշկու հարվածով գնդակը ուղարկում է դարպասի հերավոր անկյունը։ Դարպասապահի փորձը փրկել իրավիճակը անցավ ապարդյուն եւ 13-րդ րոպեին հաշիվը դառնում է 1-0, առջևում է ինչը տեղի ունենում։ Հաշիվը դառնում է 2-1։ Եզրային մրցավարը մի պահ բարձրացրեց դրոշակը, հետո իջեցրեց, հետո մրցավարը ցույց տվեց, որ պետք է շարունակել հանդիպումը։ Եվ մրցավարը արդեն ցույց է տվել դաշտի կենտրոնը եւ հիմա մոտեցել է, ում է մոտեցել, ֆուտբոլիստերին թե եզրային մրցավարին։ Մուլդարովը բացահայտորեն ըմշամարտի հնարք կիրառեց Գանձասարի ֆուտբոլիստի նկատմամբ։ Դաշյանը շարժվում է առաջ, ինչու շտապեց Դաշյանը, կարծում եմ Բեգլարյան, Դաշյան հավաս Արտակ Դաշյանը ու մի հաշվի տարբերությունը, բայց ցավոք ժամանակ չի մնում, ավարտում է հիմնական ժամանակը հանդիպման։ Դաշյանը ինքն էլ կարծես թե նախաձեռնեց այս գրոհը,
Եվ ինքն էլ եզրափակեց, անա ուղարկում է, փոխանցում է կատարում տուգանային հրապարակ, այնտեղ